24 ժամվա ընթացքում 12 երեխա է լույս աշխարհ եկել Վանաձորի ծննդատանը։ Հունիսի 20-ին 18:25-ից մինչև հունիսի 21-ը 18:20-ը լույս աշխարհ եկել 6 տղա եւ 6 աղջիկ։ Նման դեպք Վանաձորի ծննդատանը վերջին 10 տարվա ընթացքում չի գրանցվել։ Վաղուց էսպիսի ծանրաբեռնված աշխատանք չենք ունեցել, երևի վերջին մի 10 տարվա ընթացքում 1-2 դեպք էսպես ունեցել ենք, որ մեկ 24 ժամվա ընթացքում 10-12 ծնունդ լինի։ Այնպես որ երեք բավականին ծանրաբեռնված ենք աշխատել, շատ հաճելի ենք աշխատել, մամաները լավ են, նորացիները լավ են։ 12 երեխայից 3-ը լույս աշխարհին եկել կեսարյան հատումով, մնացածը բնական ճանապարով։ Ծննդատան տնօրեն Արամ Ավալյանի խոսքով ծննդաբերությունից հետո խնդիրներ չեն գրանցվել։ Կեսարյան հատումով ծննդաբերած մայրերը գտնվում են հետվիրատական բաժանմունքում, նրանց եւ փոքրիկների վիճակը լավ է։ Հետվիրատական բաժանմունքում են, բավարար վիճակում են, առողջ, քայլում են, խնամում երեխաներին։ Առաջինը լույս աշխարհը եկել փոքրիկ Սոֆին, վերջինս ընտանիքի առաջնեկն է։ Մայրը բոլոր փոքրիկներին մաղթում է առողջություն եւ երկար տարիների կյանք։ Առողջություն, երջանկություն եւ յանջիրազանքներին կատարելու յանջիրազանքները։ Փոքրիկները մեկը մյուսից միջին հաշվով մեծ են 40 րոպեով։ Բժիշկների խոսքով եղել է նաև, որ երեխաները լույս աշխարհը եկել 5-ից 10 րոպե տարբերությամբ։ Փոքրիկ Տիգրանը տան առաջնեկն է լույս աշխարհը եկել հունիսի 21-ի առավոտյան կեսարյան հատումով։ Ներկայումս փոքրիկի եւ մոր վիճակը գնահատվում է լավ։ Ծնվել է ամսի 21-ին, ժամը 11-ից առավոտը 11:05 րոպեին։ Շատ ուրախ էի, անչափ ուրախությանս չափ չկար։ Լավ իմաստով վարտակարգոր ամփոփել է փոքրիկ Լիանան, վերջինս տան երկրորդ երեխան է, ծնվել է առողջ։ 12-ից 6-ի 6-ի հետ մենք երեքորդ ցավ ենք քաշի ներքևում, նոր բարձրացել են վերև։ Ունենք շատ հոյական անձնակազմ, բժշկուհիները, քույրերը, բոլորը լավ է։ 12 մայրերից 10-ը Վանաձորից են, 2-ը Ալավերդուց։ Նրանց եւ փոքրիկների առողջական վիճակը գնահատվում է լավ, շուտով վերջիններս դուրս կգրվեն հիվանդանոցից։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։